հորիզոնի ժամը 12-ի թողարկումն է, բարև ձեզ։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ 3 ժամը 22:35-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հերազգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի, այսօր ժամը 8:30-ի դրությամբ իրադրությունը առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Լեհաստանի Լոց քաղաքում ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Չեխիայի արտաքին գործերի նախարար Յան Լիպավսկիի հետ։ Նախարար Միրզոյանը իր չեխ գործընկերոջն է ներկայացրել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ վերջին զարգացումները, անդրադառնալով Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքներին։ Արտաքին գործերի նախարարը շեշտել է Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի անվերապահ դուրսբերման հրամայականը, ընդգծվել է Ադրբեջանի կողմից ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման և ոչ կառուցողական մոտեցումների անընդունելիությունը։ Արարատ Միրզոյանը և Յան Լիպավսկին մտքեր են փոխանակել նաև Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության վերաբերյալ։ Նախարար Միրզոյանը բարձր է գնահատել Եվրամիության առաքելության գործունեության դերը կայունության ապահովման համատեքստում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Թվիտերի իր միկրոբլոգում շնորհակալություն է հայտնել Ֆրանսիայի ազգային ժողովին Ադրբեջանի ագրեսիան դադարեցնելուն ուղղված բանաձևի ընդունման համար։ Մենք ողջունում ենք Ֆրանսիայի դիրքորոշումը դեմ Ադրբեջանի քաղաքականության և ագրեսիվ պահվածքի և շնորհակալություն ենք հայտնում ազգային ժողովին բանաձևի միաձայն ընդունման համար, Թվիտերի իր միկրոբլոգում գրել է Հայաստանի ազգային ժողովի նախագահը։ ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահը ժամանում է Երևան, Ֆիլիպ Ռիքերը տարածաշրջանում է արդեն մի քանի օր և առաջին կանգառը եղել է Բաքուն։ Նա տարածաշրջանում է այն ժամանակ, երբ Ադրբեջանը ռազմատենչ հայտարարություններ է անում և սրում իրավիճակը առաջնագծում։ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ և Կովկասում բանակցությունների գծով գլխավոր խորհրդական Ֆիլիպ Ռիքերը առաջին անգամ է տարածաշրջանում այն բանից հետո, երբ նոյեմբերի 7-ին Վաշինգտոնում հանդիպեցին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանն ու Ջեյհուն Բայրամովը, և հայկական կողմը խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ իր առաջարկները հանձնեց ադրբեջանական կողմին։ Դրանից հետո երկար ժամանակ ադրբեջանական կողմը լուր էր պատասխանի հարցում, միայն ռազմատենչ հայտարարություններ էին հնչում, նաև վերջին օրերին ևս մեկը, թե Բրյուսելում դեկտեմբերի 7-ին նախատեսված հանդիպումը չի կայանա այն պատճառաբանությամբ, որ հայկական կողմը ակնկալում է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի ներկայությունը։ Սա իրականում այն ձևաչափն է, որը եղել էր բարձրակույն մակարդակով նախորդ հանդիպման ժամանակ։ Այդ հայտարարությունից օրեր անց Ֆիլիպ Ռիքերը տարածաշրջանային այցը հենց Բաքվից սկսեց, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմամբ։ Այդ օրն էլ հայտնի դարձավ, որ Ադրբեջանն ի վերջո պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ հայկական կողմի առաջարկ։ Բայց այդ ամենը զուգակցված է Ադրբեջանի կողմից դարձյալ իրավիճակը սրելուն ուղված կոնկրետ քայլերով։ Մի քանի օր է առաջնագծում դարձյալ խախտվում է հրադադարը։ Իսկ այդ ընթացքում ամերիկացի դիվանագետը Ադրբեջանի նախագահից հետո նաև արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ է հանդիպել, քննարկելով հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Այդ հանդիպումներից հետո Բաքվում Միացյալ Նահանգների դեսպանությունը հաղորդագրություններում նշել էր երկխոսության կարևորության մասին։ Կովկասի բանակցությունների հարցերով ավագ խորհրդական դեսպան Ռիքերը ընդգծել է Միացյալ Նահանգների աջակցությունը Ադրբեջանի և Հայաստանի միջև ուղիղ բանակցություններին, քանի որ երկու կողմերն աշխատում են տևական խաղաղության պայմանագրի ուղղությամբ։ Նա մեջբերել է քարտուղար Բլինքենի նկատառումներն այն մասին, որ ուղիղ երկխոսությունը խաղաղության լավագույն ճանապարհն է։ Դեսպան Ռիքերն ընդգծել է Միացյալ Նահանգների աջակցությունը խաղաղ գործընթացին և կոչ արել երկու կողմերին պլանավորել հետագա բանակցությունները և կոնկրետ քայլեր ձեռնարկել խաղաղության փուլը սահմանելու ուղղությամբ։ Ավելի ուշ Ֆիլիպ Ռիքերը ինքն է տեսաուղերձում ամփոփել իր այցը, որտեղ նշել է, թե խաղաղության գործընթացը հեշտ չէ։ Պետքարտուղար Թոնի Բլինքենը հավատում է խաղաղության հեռանկարին և հարավային Կովկասի ներուժին։ Նա ինձ խնդրել է այս շաբաթ տարածաշրջան վերադառնալ, քանի որ աշխարհագրությունը կարևոր է։ Բաքվից ես ուղևորվում եմ Թբիլիսի ու Երևան, որտեղ հանդիպում են աշխարհագրությունն ու պատմությունը։ Մենք գիտենք, որ խաղաղության գործընթացը հեշտ չէ և հակամարտությունը մեծ դժվարություններ ու տառապանքներ է պատճառել բոլոր կողմերին տարիների ընթացքում, բայց ես հավատում եմ, որ խաղաղ ապագայի հույս կա։ Ես տեսել եմ իրական խիզախ քայլեր երկու երկրների կողմից ցանկալի խաղաղության համար։ Միացյալ Նահանգներն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսությունը և կոչ է անում շարունակել այդ ջանքերը նաև հաջորդ տարի։ Դեռ Վաշինգտոնում պայմանավորվածություն էր ձեռք բերվել ևս մեկ հանդիպում անցկացնել առաջիկա շաբաթների ընթացքում, ու մինչ ամերիկյան կողմը հորդորում է պլանավորել հետագա բանակցությունները, առայժմ վերջնականապես պարզ չեն նույնիսկ կկայանան Բրյուսելում բանակցությունները, թե ոչ։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։
միշարք օրենքներում առաջարկվել են փոփոխություններ կատարել, որոնց նպատակը անավարտչինությունները ավարտին հասցնելու հարցում կարգապահության բարձրացումն է։ Որոշումը չի վերաբերելու միայն սահմանամերձ բնակավայրերին։ Նախագիծը քննարկվելու հավանության է արժանացել կառավարության այսօրվա նիստում։ Չին կարգավորումը վերաբերում է նրան, որ երբ առաջին շինարարական թույլտվության ժամկետը ավարտվում է, պետք է այդ անավարտ շինության համար գույքահարկը վճարվի այնպես, ինչպես կվճարվեր ավարտված շինության համար կամ շենքի համար։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այսօր կան ավարտվածության տարբեր աստիճաններից կախված նվազեցնող գործակիցներ, այդ նվազեցնող գործակիցները շինարարական թույլտվության ժամկետը ավարտվելուց հետո այլևս չեն կիրառվի։ Երկրորդն այն է, որ գտնենք, որ այսօր այդ անավարտ շինությունները ավարտին չհասնելու հիմնական պայմաններից մեկը կամ պատճառներից մեկն այն է, որ տեղական տուրքի դրույքաչափերը թույլտվության համար շատ ցածր են։ Բերեմ օրինակ. Երևանում ցանկացած գոտում, օրինակ 5000 քառակուսի մետր շինարարության համար տեղական տուրքի դրույքաչափը կարող է կազմել 500,000 դրամ թույլտվություն ստանալու համար։ Եվ մենք առաջարկում ենք երկու կարգավորումներ, այստեղ այս առնչությամբ առաջինը այն է, որ առաջարկում ենք այդ տուրքի դրույքաչափերը բարձրացնել, տարբերակելով ըստ գոտիականության, այդ բարձրացումը կարող է կազմել 2-ից մինչև 10 անգամ, այսինքն Երևանի առաջին 4 գոտիներում շինարարական թույլտվություն ստանալու համար, այլևս 1 քառակուսի մետրի հաշվով շինարարական թույլտվություն առաջին անգամ ստանալու տեղական տուրքը կկազմի ոչ թե 5000 քառակուսի մետրանոց շինության համար, ոչ թե 500,000 դրամ, այլ 5 միլիոն դրամ։ Եվ նախատեսում ենք նաև, որ այդ սահմանված ժամկետում շինարարությունը ավարտին չհասցնելու դեպքում, երբ որ երկրորդ կամ երրորդ անգամ դիմի շինարարական թույլտվության ժամկետը երկարացնելու համար, պետք է վճարի ավելի բարձր դրույքաչափով տեղական տուրք, քան առաջին անգամ շինարարական թույլտվությունը ստանալու համար նախատեսված տեղական տուրքի դրույքաչափն է։ Հարգելի գործընկերներ, ինչ խնդիր ենք ուզում լուծել սրանով։ Մենք ակնհայտ ենք լինում դեպքերը, երբ որ ասենք որևէ տեղում շինարարական փոսա ստեղծվում և վերջ, դրանով ավարտվում է ու մնաց տարիներով, նույնիսկ տասնամյակներով, ասենք, և նույնիսկ մենք բոլորը սովորում ենք դրան, կամ կիսակական հիմքերն ենք ցե, կամ առաջին հարկն են դրել, կամ չգիտեմ, ինչ-որ մի կառույցն արել, ու դա ընդհանրապես կարծես թե արդեն մեր ոն դիտվում է որպես մի նորմալ երևույթ, հիմա մարդա կսարքի էլի, բայց ոչ մենք չի արձանագրում, որ դա նախ անհարգալից վերաբերմունքը հանրության նկատմամբ, անհարմարություններ է ստեղծում, խաթարում է միջավայրը, միջավայրի գեղագիտական տեսքը, և սրանից բխող էլ չեմ ասում, որ եթե այդ շինթույլտվությունը պիտի չիրագործվեր, կամ այդ հողատարածքը կարող էր իվերջո հանրային ռեսուրսը, անկախ նրանից, որ սեփականությունը կամ սեփականություն չի, որը կարող է ավելի նպատակային ծառայել։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք շինթույլտվության ժամկետը ավարտվեց, դրանից սկսած այլ կարգի կարգավորումներ են և գույքային հարկեր պիտի վճարվեն, և շինթույլտվությունները երկրորդ անգամ երկարացնելու համար պետք է արդեն այլ դրույքաչափերով վճարումներ անեն։ Ես նոր մտածի, երրորդ անգամվա համար ավելի բարձր է, բայց ինչի՞, լավ, դե փորձենք, ես հիմա երրորդ անգամի համար էլ մի քիչ պետք է տարբերակվի, որ մենք խթանենք, որ մարդը շինարարությունը ինքնա իր շինարարությունը ավարտին հասցնի, և նաև որոշակի զուգահեռ կարգավորումներ, որոնք շատ կարևոր են, այսինքն տեսեք, շինարարությունը սկսվեց, շինարարությունը պետք է ավարտվի, դա ինչ չի կարող, որ քաղաքի կենտրոնում կամ ոչ կենտրոնում կամ մայրուղու վրա կարող ուղղակի տենց ցելոֆաններով կամ կիսա տենց բաներով կիսաշինարարական կամ շինարարական աղբի մեջ կորած կամ չկորած տարածքները տենց հավերժ մնան, դա պետք է իր հետ բերի ֆինանսական հետևանքներ, այս առաջին կարգավորումն է, այս կարգավորումը հենց անենք, տեսնենք իրավիճակի վրա ինչ ազդեցություն ա ունենում, հետագայում ես չեմ բացառում ավելի խիստ մեթոդների կիրառումը, որովհետև դա կարծում եմ շատ կարևոր կարգավորում է, և վերջո նաև, եթե նույնիսկ այդ կառուցումը տեղի չունենա, ուրեմն համայնքը պետք է, համայնքի բյուջեն
գոնե ինչ որ փոխհատուցում նրա դիմաց պետք է ստանա։ Տարածքային կառավարման նախարար Գնել Սանոսյանը ընդունել է ՄԱԿ-ի Եվրոպական տնտեսական հանձնաժողովի գործադիր քարտուղարի տեղակալ Դմիտրի Մարիասինին։ Զրուցակիցները քննարկել են էներգետիկ ոլորտում համագործակցության վերաբերյալ մի շարք հարցեր, մասնակի անդրադարձ կատարելով էներգարդյունավետության հարցերին։ ՄԱԿ-ի Եվրոպական տնտեսական հանձնաժողովի գործադիր քարտուղարի տեղակալը մանրամասներ է ներկայացրել նաև հանքարդյունաբերության ոլորտում համագործակցության հնարավորությունների վերաբերյալ։ Այս քանը կհանդիպենք ժամը 15-ին։